Հայկական պարի հիրավառություն Լոս Անջելեսում հեղինակավոր Դոլբի կինոթատրոնի բեմը լցրել են հայկական ռիթմերն ու հայ մանուկները։ Գևորգյան պարի ստուդիան տարին փակում է ավանդական շքեղ շոույով։ Լիլիթ Սեթրակյանն է պատմում։ 500 երեխա մեկ բեմում, 500 հայ երեխա Դոլբի թատրոնի մեծ բեմում, Հոլիվուդի սրտում Գևորգյան պարային ակադեմիայի ավանդական համերգն է հայկական ազգային պարի շքեղ ներկայացումը։ Օսկար մրցանակաբաշխության 3400 տեղանոց դահլիճի տոմսերը վաճառվել էին համերգից օրեր առաջ։ Համայնքը դիտեր ուրեշ տապում։ Գևորգյանների ամենամյա համերգը հայ և օտար ազգերի պարարվեստի դիտարժան շոու է։ Այն մեկ անգամ չէ, որ լցնում է ամերիկյան հեղինակավոր դահլիճները՝ Նոքիա, Հոլիվուդ Բոլ, Գրիկ Թեատր, Շրայն Աուդիտորիում և արդեն 4-րդ անգամ Դոլբի։ Գիտեք, պարարվեստի իրան էլ լավ բան ունի։ Ներվ ունի, տեմպ ունի, երաշխություն ունի, հագուստ ունի։ Վարդան և Սիրանույշ Գևորգյաններն արդեն 22 տարի համայնքի երեխաներին սովորեցնում են ոչ միայն Բերդ ու Քոչարի պարել, սիրել հայկական ու կապվել ազգային երաժշտությանը, այլև միմյանց հետ հայերեն խոսել։ Այստեղ երեխեքան հայերեն խոսա չգիտեն, բայց պարում են, ծնողները ոգևորված բերում են, ծնվել են այստեղ, իրանք մեղչուն են, մենք էլ ուրախանում ենք, լավ երեխեք են ու մի որոշ ժամանակից արդեն տեսնում ես փոփոխություն երեխեքի մոտ։ Գևորգյան ամուսինները սկսել են աշակերտների փոքր խմբով, 95-ին չէին էլ կռահում, թե որքան երկար ճանապարհ են անցնելու արդեն հազարներով հաշվվող սաների հետ։ Մենք սկսեցինք 7 աշակերտով, 7-ը դարավ 17, մենք այսօր արդեն տեսնում ենք 20 տարի առաջվա մեր փոքր երեխաները, որ այսօր ընտանիքներ են կազմել, իրենց երեխաներին են բերում, մի ակնթարթ էր, բայց այնքան գոհ ենք, որ հայ պարարվեստը, հայ մշակույթը իր դրական դերը ունեցավ այս օտար ափերում, այս հրաշալի հայ երեխաների կենսագրության մեջ։ Գևորգյանների սաներին այժմ ճանաչում են իբրև պրոֆեսիոնալ պարախում և հաճախ հրավիրում են միջազգային հարթակներում ներկայացնել հայկական մշակույթը։ Ծնողներից Պարոսիցի Ջիղը ժառանգել ու նրանց գործն այժմ շարունակում է Սոնա Գևորգյանը։ Ես ապրում եմ Պարով, ես ծնվել եմ Պարի մեջ, ծնողներս իրար հանդիպել են պարախմբում, Պարի իմ համար կյանք է։ 3 տարեկան երեխաներից մինչև 30 տարեկան երիտասարդներ կլանել էին հանդիսատեսի ուշադրությունը։ Հայերի համար Հայաստանից հազարավոր մղոններ հեռու հայկական պարերի պրոֆեսիոնալ մատուցման ականատեսը լինելը սուր զգացողությամբ մի բան է։ Հայրենիքից հեռու այսքան դժվար պայմաններում այսքան հայեցի դաստիարակություն մշակույթի միջոցով, բրավո։ Չտեսնված պատրաստված են, մեծ բավականություն եմ ստանում։ Այն, որ ասում են հրաշք, մեր հայ երեխաները իրոք հրաշք են։ Հպարտություն է, որ մենք կբահենք մեր արվեստը, նոր սերունդը, որ մեր աբակա սերունդն են, հայ կմնան։ Հերթական համերգն ավարտվեց շնորհավորանքի ու երախտագիտության շրալ խոսքերով հայրենիքից և համայնքից։ Մեկ շաբաթյա հանգստից հետո Գևորգյանները նորից գործի կանցնեն պատրաստվելու հաջորդ շռնդալից համերգին։ Լիլիթ Սեթրակյան, Ռոբերտ Խաչատրյան, Օրակարգ, Միացյալ Նահանգներ։